Զենգեզուր չէ բիզի։ Իլհամ Ալիևն նորից խոսում է իր պատկերացրած պատմության մասին։ Ադրբեջանի պետական հեռուստատեսության եթերում ընդամենը 1 դարյա պատմություն ունեցող երկրի ղեկավարը կրկնում է իր կեղծ այն թեզը, թե իբր Զենգեզուրն ադրբեջանական է։ Այդպիսով ադրբեջանցի զինվորականներն իրենց տարածքում են։ Ալիևին զայրացրել է Եվրոպական խորհրդի նախագահի Երևանում արած հայտարարությունը։ Շառլ Միշելը վիճահարույց էր որակել լարվածության կենտրոնում հայտնված սահմանամերձ տարածքները։ Եվրոպական խորհրդի նախագահի կարծիքով վիճելի Ադրբեջանի նախագահի պատկերացմամբ ադրբեջանական, իսկ իրականում ինքնիշխան Հայաստանի պատմական այդ տարածքներ ադրբեջանցի զինծառայողները ներխուժելու ապօրինաբար դիրքավորվել են արդեն 2 ամսից ավելի։ Ես փորձեցի Շառլ Միշելին բացատրել, որ մենք դուրս ենք եկել մեր սահմանների մոտ։ Ինչու ենք մայիսին դուրս եկել։ Ձյունն այդ ժամանակ էր հալվել։ 2-3 մետր ձյուն կար, այնտեղ բարձրանալն անհնար էր։ Հենց ձյունը հալվեց, մենք դուրս եկանք այդտեղ, վերցրեցինք մեզ անհրաժեշտ բարձունքները, տեղավորվեցինք այնտեղ, ամրապնդվեցինք և շարունակելու ենք ամրապնդվել։ Եվրամիությունից Բաքվի դժգոհություններն այսքանով չեն սահմանափակվում։ Ալիևը նեղսրտել է, որ Եվրամիությունը նախատեսում է Ադրբեջանին ընդամենը 150 միլիոն եվրո հատկացնել։ Այն էլ անհասկանալի է, երբ և ինչ պայմաններով։ Մինչդեռ Հայաստանին խոստացել է 2.6 միլիարդ եվրո։ Ալիևն ասում է, հարցը բարձրացրել է Բաքվում Շառլ Միշելի հետ հանդիպմանը ու ստացել հետևյալ պատասխանը. Ադրբեջանին նման ռեսուրսներ պետք չեն։ Ալիևի կարծիքով սա անարդար է, մեղքն էլ նորից բարդում է հայերի վրա, իրեն բնորոշ բառապաշարով։ Այդ միջոցները պետք է Ադրբեջանին տրամադրվեն։ Հայ վանդալներն ամբողջությամբ ոչնչացրել են Ադրբեջանի 10,000 քառակուսի կիլոմետր տարածք, իսկ գումարը հատկացվում է Հայաստանին։ Հայաստանում կան ավերումներ։ Ոչ, մենք այնտեղ ականներ տեղադրել ենք։ Ոչ, կա երկիր, որն այս աստիճան տուժել է օկուպացիայից։ Ոչ։ Այս հարցազրույցից 2 օր առաջ Ալիևը Մոսկվայում էր, նախ գլուխ է գովում, որ Պուտինի հետ մոտ է ու մեկը մյուսին վստահում են։ Հետո պատմում է, որ Ռուսաստանի նախագահի հետ քննարկել է հետպատերազմական իրավիճակը, նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին վերաբերող հարցեր։ Մեր մոտեցումներում տարաձայնություններ չկան։ Մենք, Ռուսաստանն ու Ադրբեջանը կարծում ենք, որ պատերազմն ու հակամարտությունը ավարտվել են։ Ինչ վերաբերում է Զանգեզուրի միջանցքին, ապա ես տեղեկացրել եմ պարոն Պուտինին, որ մեր ունեցած տվյալներով Հայաստանն այս հարցում անկեղծ չէ։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը փորձում է ինչ-որ խաղ խաղալ։ Ալիևը բողոքում է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ մյուս երկրների, Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների դիրքորոշումից, որ հակամարտությունը պետք է կարգավորվի բանակցությունների միջոցով։ Չղաձգվում է, կրկնելով, թե Ադրբեջանի տարածքում Լեռնային Ղարաբաղ անունով վարչատարածքային միավոր չկա, կարգավիճակի հարց չկա։ Եվ Ալիևի մտավախություններից Բաքվի բռնապետը հերթական անգամ ասում է, որ Հայաստանում չպետք է թույլատրվեն ռևանշիստական դրսևորումներ։ Այսուհետ տարածաշրջանում պետք է խաղաղություն տիրի։ Բայց խաղաղասերի դերը երկար խաղալ Ալիևին չի հաջողվում։ Հարցազրույցի վերջում նորից սպառնում է հայերին, ասելով, թե Հայաստանը պետք է ընդունի նոր իրողությունները ու երբեք չմոռանա երկաթե Բռունցքի մասին։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։